Բարև ձեզ, ժողովուրդ ջան! Ժողովուրդ ջան, մենք այստեղ հավաքված ենք, վերջին 48-49 արդեն մենք էլ ենք հաշվարկը կորցրել, այս օրերի ընթացքում, երբ մենք դուրս ենք եկել պայքարի, մենք բոլորս գաղափարակիցներ ենք, մենք իրավիճակը ճշգրիտ գնահատողներ ենք, բոլոր ոլորտներում, բայց ես ուզում եմ այս առիթը օգտագործել, և միասին, մի հատ երկխոսություն ունենանք, հարց ու պատասխան ունենանք, մեր այն հայրենակիցների հետ, ովքեր դեռ տանն են, չեն կողմնորոշվում, տատանվում են, վախենում են, կամ հավատում են։ Եկեք միասին մի քանի հարց դիտարկենք։ Հարց առաջին, օրվա իշխանությունները, ինչ էին խոստանում Արցախի հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ։ Ձեզ, մեր քույրեր և եղբայրներ, ովքեր անտարբեր են կամ տանն են, ասում էին Արցախը Հայաստան է և վերջ, դրանից հետո բերեցին ողբերգություն, բայց ձեզ խոստացան, որ Շուշին ու Հադրութը դեօկուպացիա են անելու, որ Արցախի ինքնորոշման իրավունքից նահանջ չեն անելու, որ ԵԱԿ-ը Մինսկի ձևաչափը պահպանելու են։ Ժողովուրդ ջան, մեր քույրեր, եղբայրներ ջան, ձեզ խաբել են այն աստիճանի, որ ուրիշ ձև չի լինում, այս մարդիկ հիմա անում են ամեն ինչ, որ Արցախից հրաժարվեն, մեր սրբազան հող ու ջրից հրաժարվեն, հայ-թուրքական հարաբերությունից, ձեզ խոստանում էին, որ հարաբերություններ են ունենալու առանց նախապայմանների, հենց ըտենց, ոչ մի նախապայման չեն ունենալու Թուրքիայի հետ, փորձելու են հարաբերություն կառուցեն։ Էդել են խաբել են էլի ամենահնարավոր ու անհնարին ձևով, որովհետև հենց իրանք են արդեն ընդունում, որ կան նախապայմաններ, որ Թուրքը պայմանադնում հայի առաջ։ Այս ամենից հետո, այս հարցերի վերաբերյալ, ձեր ցավը տանեմ, դուք ուր եք տատանվում։ Այս իշխանությունը բերել է աղետ ու բերելու է աղետ։ Նայեք, ձեզ խոստացել էին, որ գալիս է խաղաղության դարաշրջանը։ Դուք գիտեք, որ նոյեմբերի 9-ից հետո, երբ ամեն օր ձեզ վախացրել են մեզնով, ձեզ վախացրել են պատերազմով, մենք արդեն ունենք 124 պաշտոնական տվյալներով, զինծառայողներ, 124 կյանք, դուք հասկանում եք, որ էտել են խափում։ Ժողովուրդ ջան, մյուս հարցը, սոցիալ տնտեսական ոլորտ, ախր բոլորին այսքան տարի համոզում էին, որ թալանում են, որ ամեն ինչ թանգա իրանք է գալու են, թալանը դադար տան, փողերը բերեն բյուջե, կյանքն էլ լավանա, բայց ինչի չեղավ, ինչի ջուրը, գազը, հոսանքը, ամեն ինչ թանգացավ, բյուջեն էլ չմեծացավ, այս մարդիկ ձեր հաշվին, ոչ թե այստեղ հավաքված մարդկանց, որտեղ մենք ամեն ինչ գիտենք, մենք հասկանում ենք, բայց ձեր հաշվին միլիարդավոր դոլարներ են վերցնում, պարտք, որ հետո դուք, ձեր երեխաները դա մուծ են, դուք հասկանում եք, որ այդ հարցում էլ են խափե։ Գանք երրորդ հարցի, իրավական համակարգ, ասում էին դատարանները վատն են, արդարադատություն չկա, դատավորները էլի թալանչիներ, չգիտեմ այդ ամեն ինչ, Ջանգիրյան Գագոն է դատավորը, լուրջ, մարդ, ով ասում է, գիտեք, ժամը 6-ից հետո ես զրույց եմ ունեցել, այդ հաշիվ չի, այսինքն մինչև ժամը 6-ը մարդ աշխատում է դատավոր, բդխ նախագահի պաշտոնակատար,
դրանից հետո քրեական ենթամշակույթի տար լուրջ ասում եմ համար 1-ն էլա 1000, 1000-ն էլա 1 ու այդ դրամաբանությամբ էլ մադաղիս էլ այդ դրա կեղծարարություն էլ դատական համակարգի հերանից էլ ու այդ սաղես ընթացքում ու մարդը չի ամաչում իրավաբան գիտնականը հանդես գալի ու իր բարամթերքը ամոթա ամոթ ժողովուրդ ջան դուք վստահ եղեք որ իրենք գիտեն որ այնքան ձայնագրություններ կա այնքան բացահայտումներ կա ժողովուրդ ջան ձեզ հնարավոր ու անհնարին հարցերում խափել են մենք դուրս ենք եկել պայքարի որ այդ ստին կեղծիքին ձևականությանը վերջ տանք մեր երազանքները կերտենք մենք դրա համար ենք դուրս եկել պայքարի որ թուրքը Հայաստանում չորոշի ինչա լինելու դուք տենում եք որ մեր պայքարից ամենաշատ ովքեր են նեղվում, ահաբեկվում, վախենում, օրվա իշխանությունների խմբակը ու թուրքը, բառացի, որտև հազիվ գտելա մեկին ու մորակարգ պարտադրի, չի լինելու, մենք դրա համար էլ ասում ենք, ապահովելու ենք, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, ժողովուրդ ջան, մենք իրականում այդ նույն հայտնի ջանգիրյանական ձայնագրությունից մի բան էլ բացահայտեցինք, որ դու մի ասա Նիկոլ Փաշինյանից ավելի վերևելա հարցեր կարգավորվում, մենք հասկանում ենք այդ վերևները ուր ա տանում, մենք հասկանում ենք, որ այդ վերևները թուրքական օրակարգ պարտադրելնա, թուրքացումնա, բայց մենք դրան ինչ ենք ասում, որ մենք այդ գիտակցելով ենք դուրս եկել պայքարի ու մեր պայքարով չենք հանդուրժելու, բրունցքներս բարձր ժողովուրդ ջան, պայքար, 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 ժողովուրդ ջան, այսօր փողոցում քայլելուց ինձ մոտենում է մեր հայրենակիցներից 89 տարեկան միկին, ով որ դժվարությամբ քայլում էր, բնական է տարիքից ելնելով, ու ասում էր մի բան, որ մեր բոլորի ցավը տանի, որովհետև ասում է ես չեմ կարողանում դուրս գամ, բայց ձեր պայքարին հետևում եմ, ու պատկերացրեք, 89 տարեկանում մարդու սիրտը մտահոգ է, մարդը անհանգիստ է, մարդը մեր կողքին է, այս այդ միության սկիզբն է, սկիզբը ու այն մարդիկ, որոնք դուրս չեն գալի, որոնք մեր քույրերը ու եղբայրներն են, բայց վատ զգալու թեմա է ժողովուրդ ջան, եթե 89 տարեկան մարդ ասում առողջական խնդիր ունեմ, դրա համար դուրս չեմ գալի, իսկ այն մարդը, ով էս պարզ հարց ու պատասխանը, որ ունեցանք, դուրս չի գալի, այդ մի քիչ ամոթ է, բայց մեր քույրերը ու եղբայրներն են, ու իրանք դա հասկանալու են, ու դուրս են գալու, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, հաղթանակ, այո ժողովուրդ ջան,